Vorsprung zurückzusetzen. Կազմակերպեց հատուկ չվերթ դեպի Հայաստան, այսօր ժամը 8-ին այդ ինքնաթիռը կժամանի Հայաստան, ինքնաթիռով կտեղափոխվեն այն բոլոր ուրեմն տուժածները, որոնց առողջությունը թույլ է տալիս տեղափոխվելու, և նաև կտեղափոխվեն հաճույքը։ Ինչպես հայտարարեց հանրապետության վարչապետը, ծախսերը կնոքա կառավարությունը բոլոր, և ուրեմն 12 անց մնում են բուժումը շարունակելու Դուլայի մարզի համապատասխան հիվանդանոցներում, ինչպես հայտարարեց առողջապահության նախարարը, եթե դրա անհրաժեշտությունը լինի, նրանք կտեղափոխվեն այլ բուժհաստատություններ, այս պահին այդ անհրաժեշտությունը չկա։ Թերևս այսքան։